քաղաքականությունից մենք շատ հեռու ենք։ Իսկ նրան տեսնում եք քաղաքապետի պաշտոնում։ Ոչ, բացի Փաշինյանին մենք ոչ մեկին չենք տեսնում։ Հետևում եք Տիգրան Ավինյանի գործունեությանը իսովին։ Իսկ տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Չգիտեմ արդեն։ Ոչ մեկին չեմ հետևում։ Իսկ տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Ոչ։ Իսկ տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Ճիշտ ասած քաղաքականությունից հեռու արդեն չեմ կարող այդ հարցերին պատասխանել։ Չանաչ։ Քաղաքապետի պաշտոնում ոչ խելոք մարդա, բայց չեմ կարող ասել հետագայում ոնց կդրսևորվի։ Ամեն դեպքում զգացում եմ, որ մինչև փոքսերով բանը ինքը, ասենք, հետաքրքրված է։ Ասենք շենքեր ա գնում, չգիտեմ, աղտաղալում շենքերը, որ գնացել էր։ Ամեն դեպքում զգացում եմ, որ ինչ-որ բան ուզում են անել։ Ամեն դեպքում ողջունել է ինքը ժողովրդին, ասենք։ Հետևում եք Տիգրան Ավինյանի գործունեությանը, տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Չէ, չէ, ոչ մի բան չեմ։ Չեք տեսնում, թե չեք հետևում։ Չեմ էլ հետևում։ Չեմ հետևում, չգիտեմ ով այդ մարդը։ Առանձնապես քաղաքականությամբ չեմ հետևում։ Բայց տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Չեմ կարող ասել, երբ պահը կգա կհասկանանք։ Հա, տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում, թե ոչ։ Այո։ Ոչ այնքան։ Իսկ տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Չեմ կարող ասել, քանի որ չեմ հետևում, ոչի չեմ կարող ասել։ Չեմ հետևում, չեմ էլ ուզում։ Հետևում եք Տիգրան Ավինյանի գործունեությանը։ Ոչ։ Ինչ։ Քաղաքականությունից մենք շատ հեռու ենք։ Իսկ նրան տեսնում եք քաղաքապետի պաշտոնում։ Ոչ, բացի Փաշինյանին մենք ոչ մեկին չենք տեսնում։ Բայց Փաշինյանը քաղաքապետ չի։ Դե հիմա քաղաքապետ էլ իրան տեսնում լավ գործի, չէ՞, լավ մարդ է։ Բայց Ավինյանը հենց իրենց թեկնածուն է։ Դե հիմա ոչ բան չեք կարող ապել ասել։ Ոչ։ Իսկ տեսնում եք նրան քաղաքապետի պաշտոնում։ Ոչ։ Ինչո՞ւ։ Չեմ տեսնում։ Քաղաքականության մթարապես չեմ սլամ։ Իսկ նրան տեսնում եք քաղաքապետի պաշտոնում։